Ես պետք է իմ շնորհակալության խոսքը ասեմ։ Սիրելի ներկաներ, շատ պարտավորեցնող է, նախ շնորհակալություն ավագանու անդամներին, ովքեր ինձ վստահեց։ Ես կարող եմ մի բան ասել, որ երբեք ձեր վստահությունը կտեսնեք ժողովրդի եւ ձեր վստահությունը երբեք չեք հանկարծ ամաչի իմ փոխարեն։ Ինչքան էլ սարքեն, սարքելը շատ ուժեղ ստացվում է, ճիշտ ասած, ամենահավանականը մեր ազգի մեջ այդ կողմը լավ կողմ չի, մենք շատ ավելի դրական կողմեր ունենք եւ ես ուզում էի, որ ասենք ազգի մեջ ավելի դրականը շատ լիներ, քան բացասականը։ Մի խոսքով, ես շնորհակալություն եմ հայտնում եւ մի բան եմ ուզում ասել։ Սուրբ Գիրքն ասում է, թե լավ է Աստծո կամքով մի որդ լինեի, քան մարդկանց կամքով թագավոր եւ իշխան։ Ես գցել եմ Տիրոջը եւ ասել եմ։ Նախ ես մի քիչ առաջ ասեցի, որ մարդկային խելքով ինձ պետք չէր։ Եթե հոգիս թելադրում է, դուք հավատացեք, որ մարդը պետք է հոգուն լսի։ Խելքը պահի տակ կտանի կործանման, նամանավանդ մարմինը։ Հոգին ինչ որ թելադրում է, այդպես առաջնորդվեք։ Օրինակ, ինձ այդպես առաջնորդել է ի վերուստ։ Գիտեք, այդ դուխը, այդ ամեն ինչը մարդու միջից գալիս է հոգեպես։ Գրիգոր Տաթևացին ասում է, թե հոգին ինչ է։ Հոգին հուր է եւ աննյութ, լույս թափանցիկ, հողմ անվայրափակ։ Տեսեք, հոգին հուր է եւ աննյութ։ Նյութը, փայտը պիտի վառենք, որ ջերմություն ստանանք, բայց հոգին աննյութից ջերմություն է։ Ինքը լույս է, որ մենք տեսնում ենք, մտքով սավառնում ենք, հոգին լույս է։ Եվ հողմ է, շունչ է։ Տեսեք, որ հոգին տալիս ենք, մարմինը ջերմությունը գնում է, մարմինը անշնչանում է, շունչը դուրս է գալիս մարդու բերանից։ Եւ ասում է, քանի հոգի են, չի ասում, քանի մարդ են։ Այսինքն, եթե կարևոր վճիռներ պիտի կայացնեք ձեր հոգու, ձեր մեջ, ուրեմն անպայման հարցրեք ձեր հոգուն, թե ինչ է ինքը թելադրում։ Իհարկե կարող է եւ ամեն ինչ անեն, որովհետեւ ես չեմ տեսնում, որ այսօր երկիրը դեմոկրատական ճանապարհ է որդեգրել։ Ես չեմ տեսնում այդ ամեն ինչը, աշխատել եմ նախկին երկու նախագահների հետ, եւ այսպես ռեպրեսիաներ, այսպես բաներ ես չեմ տեսել։ Մի խոսքով, չեմ ուզում ես հիմա անցնել այդ դաշտ, հետագան ցույց կտա, բայց մի բան գիտեմ, որ երանի խաղաղասերներին, հանուն երկրի, հանուն քաղաքի կարելի է համբերատար լինել պահերի մեջ։ Եւ ես երբ որ ասում էի սուբորդինացիան կպահեմ, կպահեմ ես այդ սուբորդինացիան, բայց եթե հանկարծ որևիցե մեկը ուրիշ ձևի իրեն պահի, ուրեմն անպայման միանշանակ ես իրան կփոխհատուցեմ նույն սկզբունքով։ Ես այդպես մեծացել եմ, այլ ձևի չեմ կարող ապրել։ Իմս այդպիսին է։ Կարող է ես խոնարհվեմ, ոտքի տակը համբյուրեմ, հանուն աստվածային սիրո, եկեղեցում բան, հանուն աստվածային սիրո, բայց մարդկային պահով ինձ վախեցնել չկա։ Սե մարմինս կոտրեն, հոգիս չեն կոտրի, միանշանակ ես այդ սկզբունքով եմ։ Եվ մի բան գիտեք, որ մարդկանց հələ մի բան չեն արել, թողեցին ու գնացին։ Ամբողջությամբ թողին, գնացին, բան։ Այսքան քրեական գործերը վրես ես եկել ստանձնել եմ այս պարտականությունը։ Դա եւս ցույց է տալիս հայրենիք սիրել, ճշմարտության ջատագով լինել։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ բոլորիցդ շնորհակալություն հայտնել ու դուք կտեսնեք, որ ոնց որ առաջ էր, որ ասում էին, թե մինչև իմ գալը 99 թվականին քաղաքապետարանի եւ ժողովրդի մեջ անդունդ էր առաջացած։ Իմ գալուց հետո գյումրեցիներն ասում են՝ գնանք մեր հերանց տուն։ Գյումրու քաղաքապետարանը դարել էր ժողովրդի հերանց տունը։ Ճարահատյալ, ես չգիտեմ, բոլոր հարցերով գնում էին քաղաքապետից մոտ։ Ուրեմն գալիս էին քաղաքապետարան։ Ես դա անպայման նորից կվերականգնեմ։ Ես ամեն շաբաթ երկու հատ ընդունելություն եմ արել։ Ուրբաթ օրերը մասսայական, շաբաթ օրերն էլ բաժնի պետերի վրա եմ արել, որ ասում է. «Բաժնիպետերից եթե գոչեք, արագ ինձ ճանապարհին բռնեցրեք»։ Տեսնում էի, թե ոնց էին բաժնիպետերը ընկնում մարդկանց, խնդրում ենք, չասեք, խնդրում ենք, չասեք, խնդրում ենք, չասեք։ Այդ սկզբունքը ես պահել եմ, որդեգրել եմ ու այդպես շարունակելու եմ մինչև վերջ։ Չեմ ուզում շատ երկար բաներ ասել։ Եթե շատ ասել եմ, ես ինձ կներեք, որովհետև որ ասում է հայր մեր, չի ասում հայր իմ, այլ աղոթում է բոլորի համար աղոթողը։ Եթե մի քիչ մեծամիտ եմ եղել, եթե մի քիչ, ասենք, ձայնս բարձր է, առոկանությունս, ես չգիտեմ ինչ, ինձ կներեք։ Բոլորիցն եմ ասում, բոլոր մեր թեկնածուներից, եթե ինչ որ որևիցե մեկը ինչ որ բան է զգացել, ինձ ներողամիտ եղեք, եւ ժողովրդին, եւ թեկնածուներին, եւ մնացածին։ Շնորհակալություն։